Այսօր հոկտեմբերի 9-ին կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարություն իրենց նամակ ողոքն են ներկայացրել Հայաստանի տարբեր մարզերի եւ Երևանի քիմիայի ուսուցիչները։ Նրանք նախարարությունից պահանջում են, որպեսզի վերանայվեն քիմիա առարկայի կամավոր ատեստավորման թեստերը։ Ընդհանուր ատեստավորման գաղափարի վերաբերյալ իմ մտեցումները հակասական են։ Առաջին հերթին քննության այս թեստային ձևաչափը ի վիճակի չի պարզելու ուսուցչի որպես մասնակետ բոլոր որակները։ Նրանք վերցնում են տարբեր տեղերից մեր կոնտեքստից կտրված առաջադրանքներ, թարգմանում առաջարկում են ուսուցչին։ Եթե ուսուցիչը նախապես ծանոթ լինի նման առաջադրանքների, 1-2 նման խնդիր գրած լինի, նա չի նեղվի կամավոր ատեստացիայի ամբողջ ընթացքում 3 տարին պարտադիր մասնակցել եմ, առաջին տարին ստացել եմ 75%, երկրորդ տարին 95%, անցյալ տարի 90%, նկատի ունեմ ես հաղթահարել եմ բոլոր շեմերը։ Հիմա սակայն ես մտահոգ եմ քիմիայի կամավոր ատեստացիայի քննական թեստերի կառուցվածքի բովանդակության եւ ժամանակատարության վերաբերյալ։ Անցել եք ատեստավորումը։ Չեմ անցել։ Համենայն դեպս հավաքել եմ 56%, ու բնականաբար անցողի չի եղել։ Անցողիկը ո՞րն է համարվում։ 60%։ Եթե ուսուցիչը 2 տարի չի հաղթահարում դրական շեմը, ապա ըստ կարգի սպառնում են ուսուցչին աշխատանքից հեռացման։ Տիկին նախարարը հարցազրույց տվեց, նա ասաց, որ ելնելով այս նոր փոփոխություններից քննական թեստերը վերանայվել են, վերանայվել է առաջադրանքների քանակը եւ ժամանակը։ Մենք ենթադրում ենք, որ այս հայտարարությունը բոլոր առարկաներին է վերաբերվում։ Սակայն, երբ որ հրապարակվեցին քննական ուղեցույցները, մենք բացեցինք եւ հիասթափորեն տեսանք, որ ուղեցույցում փոխված էր ընդամենը տարեթիվը։ Բոլորովին պարտադիր չի, որ ուսուցիչը տիրապետի Cambridge-ի AB դիպլոմա ծրագրի խորացված մակարդակին, որովհետեւ նա ինստիտուտում չի աշխատում, նա հանրակրթական դպրոցում է աշխատում։ Մենք պահանջում ենք երակողմ հանդիպում կրթության նախարարության աշխատողների, ԳԹԿ ներկայացուցիչների եւ քիմիայի ուսուցիչների ներկայացուցչական կազմի միջև։ Ես 42 տարի աշխատում եմ դպրոցում։ Ինձ թվում է այնքան դա բավականին մեծ տարիքի, որ գոնե իրավունք ունենամ այդքան պահանջ ներկայացնել։